Պարոն Պապոյան, վերջին շրջանում մի շարք տաքսի վարորդներ բողոքի ակցիա են իրականացրել եւ նրանք էլ այստեղ կառավարության դիմաց մեզ նշեցին, մեզ հայտնեցին, որ դուք նրանց նոր վարկեր եք առաջարկել, ինչ խնդիրներ այն կարող էր լուծել։ Ես վարկ չեմ առաջարկել մարդկանց։ Իրանք են ասել այստեղ։ Մեր սիրելի տաքսու վարորդները սխալ տեղեկատվություն են ձեզ փոխանցել կամ իրենց են սխալ տեղեկատվություն փոխանցել։ Ես ինչ եմ տեսել, ես էկոնոմիկայի նախարարն եմ։ Ես աշխատանքի եւ սոցիալական հարցերի, օրինակ, նախարարը չեմ, ես էկոնոմիկայի նախարարն եմ։ Որպեսզի տնտեսությունը զարգանա, շատ կարեւոր է, որպեսզի մարդիկ կարողանան, եթե այդ մարդիկ օրինական գրանցված են, աշխատում են, կարողանան նաև վարկ վերցնել, կարողանան իրենց մեքենան լավացնել, ավելի լավ մեքենա, որ ավելի շատ փող աշխատեն, կարողանան տուն հիպոթեկային վարկով վերցնի, կարողանա իր ընտանիքի երեխայի կրթության համար վերցնի վարկ ու երեխայի կրթությունը լավացնի։ Եւ ես հարց եմ բարձրացրել տարբեր պետական մարմինների եւ նաև այդ պլատֆորմների սեփականատերերի մոտ։ Եթե այս մարդիկ թափանցիկ աշխատում են, օրինական աշխատում են, հարկ են վճարում, իրենց եկամուտները երևում է։ Ինչի, օրինակ, եթե մարդը ուզենա վարկ վերցնի, չկարողանա վարկ վերցնի։ Ես պատասխանել եմ, որ ի վերջո տարբեր քննարկումների արդյունքում եկել ենք նրան, որ բան պլատֆորմը կտա այդ ամբողջ, բայց բանկը ասել է՝ դե ես ինչ իմանամ, ինքը աշխատում է, պլատֆորմն էլ ասել է՝ դե հա, մենք գիտենում ենք, բայց չենք փոխանցում բանկին, ասել եմ՝ մի հատ իրար հետ աշխատեք, այս ինֆորմացիան տվեք, որ եթե կլինի մեր որևէ քաղաքացի, ով օրինակ 400 հազար դրամ ամսական ենթադրենք եկամուտ ունի կամ 300 հազար դրամ։ Հիմա մենք կա, չէ, 300 հազար դրամ աշխատող քաղաքացի, ով հիպոթեկային վարկ ունի կամ ավտովարկ ունի կամ տարբեր տեսակի վարկեր ունի։ Եվ եթե այդ նույն տրամաբանությամբ, եթե այդ մարդուն պետք լինի այդ փողը, ուզենա այդ փողը իրան պետք լինի, ինքը կարողանա օգտվել։ Այսինքն ես ընդամենը խոսել եմ հնարավորության մասին, ինչը էկոնոմիկայի տեսանկյունից լավ է, որովհետև եթե քաղաքացին, օրինակ, իր այդ եղանակով կարողանա իր Opel-ը փոխարինել, ենթադրենք, Toyota-ի, բնականաբար ավելի լավ սերվիս է ինքը կարողանալու մատուցել, ավելի շատ եկամուտ է ստանալու, Opel-ը վաճառվելու, Toyota-ը գնվելու եւ այլն։ Այսինքն այդ տեսանկյունից ես կարծում եմ, որ շատ լավ տրամաբանական եւ նորմալ քայլ եմ արել։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, օրինակ առողջապահական իրանք հարց են բարձրացնում, կենսաթոշակի հարց են բարձրացնում, ստաժի հարց են բարձրացնում, դրանք կարևոր հարցեր են, բայց այդ հարցերը էկոնոմիկայի նախարարի տիրույթում չեն եւ ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանձնարարական է տվել իմ մյուս գործընկերներին այդ մասով, նաև պարոն Թորոսյանին շատ կոնկրետ, եւ ով զբաղվում է, եւ պարոն Թորոսյանը զբաղվում է այդ հարցերով, որովհետեւ ինքը այդ ոլորտի պատասխանատուն է։ Այսքանը, հարգելի գործընկերներ։ Պարոն Պապոյան, շեղվելով թեմայից, այսինքն գալով հիմնական խնդրին, հա, երեկ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը կենսաթոշակների վերաբերյալ եւ ձեր մեկնաբանություններ բուռն քննարկումների տեղիք է տվել եւ ինչքան էլ դուք ճեպազրույցում փորձեցիք բացատրել այդ ամենը, ամեն դեպքում տարբեր հարցեր է մարդկանց մոտ եւ քննադատություններ։ Ասում են ոնց եղավ, որ այսքան ամիսներ ասում էին հնարավոր չի, անգամ ասում էին պարգևավճարներ, եթե բոլորիս չտանք մեզ պարգևավճար, ընդամենը 1000 դրամով կբարձրանա։ Եվ այսպես բազմաթիվ Տնտեսությունն է դրա պատասխանը, հարգելի գործընկերներ։ Դեկտեմբերին դեռ արդեն գիտեին, որ այսքան աճ ա եղել։ Չէ, շարունակ էլի ասում էին չի բարձրանա։ Այդ պնդումները մինչև վերջ մի քանի օրերը եղել է։ Ես ամբողջ տարի, ես ամբողջ տարի տարբեր հարցազրույցներում, մեր սիրելի լրագրողները սիրում են գնան ինչ-որ բաներ կտրեն։ Խորհուրդ կտամ գնան կտրեն, տեսնեն, թե ես քանի անգամ եմ իմ հարցազրույցներում ասել, որ հաստատ մենք ունենալու ենք 5.1%-ից ավել տնտեսական աճ։ Հիմա էլ ուղիղ հայտարարում եմ ու ասում եմ, այն ինչ որ բյուջեում դրած է այս տարվա տնտեսական աճը, էկոնոմիկայի նախարարությունը ասում է, մենք ունենալու ենք շատ ավելի բարձր տնտեսական աճ, որովհետև մենք տեսնում ենք ինչ քաղաքականություն ենք վարում, այդ մեր քաղաքականությանը ոնց է մեր բիզնեսը արձագանքում ու մեր երկրի զարգացման տեմպերը ինչ ձևի է։ Սա մեկ։ Հիմա այլ սրա մասին է, 5.1% տնտեսական աճի ու 7.2% տնտեսական աճի մեջ մի 230 միլիարդ դրամ ավել համախառն ներքին արդյունք կա ձևավորված։ Այդ 230 միլիարդ համախառն ներքին արդյունքը, օրինակ, ձևավորում է իր համապատասխան հարկային, ուրեմն միջոցների, որը դնում է դեպի, ուրեմն, մեր խնայողություններ։ Գումարած այս տարվա, նայեք, առաջին ամիսն է, ճիշտ է, շատ առաջին ամիսն է, բայց 7.6%, ուրեմն, տնտեսական ակտիվության աճ ունենք, այսինքն նորից պլանավորում պայմանավորվածից ավելի բարձրով գնում ենք, ու մենք մտածում ենք, որ կհավաքագրվի ավել հարկային միջոցներ եւ տնտեսական աճի արդյունքը մենք ուղիղ վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մասնավորապես այս պարագայում 667 հազար մարդու 10,000 դրամի տեսքով կամ հիմնականում 10,000-ի, որոշների մի ավելի քիչ։ Եւ թիմը առասարակ ինչու մինչև վերջին օրերը չէին ասում, որովհետև բարձր հակառակն են գնում, որ հնարավոր չէ։ Ճիշտ եք ասում։ Ճիշտ եք ասում։ Տարվա վերջին արդեն բարձր էր։ Անցել է արդեն հունվարը, փետրվարը, արդեն վաղը մարտն է, մյուս օրը նոր եք։ Տնտեսական աճը պարզ է եղել փետրվարի 20-ին։ Հարգելի լրագրողներ, փետրվարի 29-ը վիճակագրության կոմիտեն հրապարակել տնտեսական աճը, սա մեկ։ Երկրորդը, մենք խոսում ենք 200 միլիոն դոլար ավել ծախսի մասին, մոտ իմ հաշվարկներով մոտավորապես մեզ 74-75 միլիարդ դրամ փող է պետք լինելու տարեկան, որպեսզի դա ուրեմն այդ խնդիրը մենք կարողանանք լուծենք։ Դե ասեցի որտեղից, դա դրա համար դուք ինչու եք ասում, ինչու հայտարարեց վարչապետը երեկ, որովհետև մինչև երեկ հələ դեռ հաշվում էինք ու հաշվում էինք, որպեսզի վարչապետին վերջնական ասեինք, որ կարող ենք։ Հենց հաշվեցինք, համոզվեցինք, որ կարող ենք, ասեցինք կարող ենք, դրա համար հրապարակեց։ Իշխանության առաջ։ Ասում են, դուք հորինում եք մի խնդիր, հետո գալիս եք փրկում եք, այդ վիճակից հանում եք ժողովրդին եւ քչի դեր եք, հա, այսպես ստանձնում։ Խոսքը նաև Վեոլիայի հետ կապված նախորդի հայտարարություններ, որ ասում էին չի լինի եւ այլն, եւ մի քանի ժամվա մեջ միանգամից Նիկոլ Փաշինյանը ես ուշադիր նայել եմ, միջամտել եք եւ լուծել եք։ Տեսեք, եւ ներողություն, եւ ասում են չի վատանում, որ առաջիկայում էլ, օրինակ, շուկաներ փակեն, հետո Նիկոլ Փաշինյանը հայտնի փրկի այդ շուկայի եւ այսպես բոլոր նույնը հիմա ի դեպ տաքսիներից քանի որ թեման եղավ, նույնը տաքսի վարորդների կապված ասում են այս ակցիաները պատահական չէ, իշխանության մատնել է խառը եւ այսպես տաքսիստների խնդիրը իմ կարծիքով կլուծենք, պիտի լուծենք։ Ես գիտեմ, որ նաև հանձնարարությունը կա, եթե կա վարչապետի կողմից հանձնարարություն, ուրեմն խնդիրն էլ կլուծվի։ Ես ուրիշ բան եմ ասում։ Հիմա տեսեք, ախր մի քիչ մեր ընդդիմությունը ու մեր ընդդիմադիր լրագրողները լավ չեն աշխատում։ Լավ չեն աշխատում։ Ընդդիմադիր հայացքներ ունեցող լրագրողները լավ չեն աշխատում։ Բացատրեմ ինչի։ Վեոլիան 7 տարի շարունակ նույն հայտարարությունը տարածել է։ 7 տարի ոչ մեկ դրան ուշադրություն չի դարձրել։ 8-րդ տարին ընտրություններից առաջ ինչ որ մեկին, դե ենթադրում եմ, հիմա արդեն շատ են վճարում, բան դե պիտի բան գտնես, չէ՞, ման են գալիս։ Մի տարի առաջվա, 2 ամիս առաջվա, 3 տարի առաջվա հարցազրույցներ կամ հայտարարություններ, մի մետ բան են գտել, ասում են Վեոլիան սենց բան է հայտարարել, պարզվում է 7-8 տարի է նույն բանը հայտարարում է, բայց այդ իմաստով լավ էր։ Երբ որ հայտարարեցիք, մենք էլ հասկացանք, որ լավ բան չի, լավ հայտարարություն չի, եւ այո, կառավարության միջամտության շնորհիվ 24 ժամյա ջրամատակարարում է լինելու։ Այդ միջամտությունը ո՞նց է եղել, օրինակ, ինչ ձև է։ Ասել է, պետքա լինի 24 ժամյա եւ ասեք ինչ խնդիրներ կա, որ պետքա լուծվի, որպեսզի 24 ժամյա լինի, եւ կառավարությունը կլուծի այդ խնդիրները։ Ջրի կորուստը ո՞նց է գտնում։ Ջրի կորուստը նախ վերջին տարիներին ու ամեն տարի, այդ թվում նաև այս տարի, միլիարդավոր դրամների կառավարությունը ներդրումներ է անում ենթակառուցվածքի մեջ։ Բայց երբ որ դու չես գողանում այդ գումարը, տանում ես օրինակ ջրի ենթակառուցվածք ես կառուցում, հետո քեզ կարող ես նաև թույլ տալ, ասել քանի որ ես ես քո համար այսքան ենթակառուցվածք եմ սարքել, այսքան ջրագիծ եմ սարքել, սա եմ արել, սա եմ արել, սա եմ արել, դու էլ պետք պարտավոր ես ապահովել։ Վեոլիա ջուրը ազգայնացնելու հարցը, ինչպես արեցիք հեծ եւ հապճեպ։ Ես կարծում եմ, որ այդ նախ այդ քննարկում չկա եւ ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունն էլ երևի թե այս փուլում չկա։ Պարոն Պապոյան, եւ վերջին շրջանում ձեզ չենք նկատում, որ Նիկոլ Փաշինյանի հետ գնաք պատարագի մասնակցեք։ Ինչ է եղել։ Հիասթափվել եք։ Հիմա էլ լավագույն շրջանն է, պահքն է, լավագույն շրջանն է ապաշխարելու եւ մեղքերին թողություն տալու։ Ինչու չեք գնում։ Երկրի երկրի տնտեսության գործերը շատ են շատացել, նաև կիրակի օրերն ենք սկսել աշխատել ամենայն անկեղծությամբ եւ երբեմն չենք հասցնում, եթե հասցնեմ, որևէ կիրակի չլինեմ աշխատանքի կգնամ, որովհետեւ վերջին շրջանում միշտ շաբաթ օրն ա եղել աշխատանքային, կիրակին ոչ, վերջին շրջանում կիրակին մասամբ դարձել է աշխատանքային։ Եվ լավ, եւ պահեցողությանը դուք ինչ պահեցողությամբ զբաղվում եք հիմա թե Չէ, Չեմ, ես երբեք չեմ։ Բարենորոգման կոչեր եք, չէ՞, հղում, որ եկեղեցին պետք է բարենորոգվի եւ ձեզ համարում եք լավագույն հավատացյալները, գուցե ձեզանից սկսեիք։ Ավելի Նիկոլ Փաշինյանը իսկ դա պարտադիր է։ Նիկոլ Փաշինյանը Կներեք, պահք պահելը պարտադիր է, այսինքն բոլոր հավատացյալ մարդիկ պարտադիր պետք է պահեն։ Մենակ սննդային առումով չենք ասում, ընդհանուր։ Ես սննդայինից զատ ես միշտ եմ պահում, ես միշտ եմ պահում, որովհետև Ա չունեմ այդպիսի սովորություններ, Բ ես կարծում եմ, որ մարդու համար նկարագիրը, հա, այդ ձեր նշած բարոյական եւ այլ, դրանք շատ կարեւոր են եւ այդ առումով բնականաբար բոլորս էլ կարող ենք ինչ-որ մի բան, ինչ-որ մի շրջան կամ ինչ-որ մի պահիկ միգուցե մարդենք, բայց առհասարակ վատ սովորություններ ես այդ առումով ես կարծում եմ, որ չունեմ եւ փառք Աստծու չունեմ։ Այդ կապված մի փոքրիկ լրացում, քանի որ Նիկոլ Փաշինյանն էր դեռ հայտարարել նախորդ տարեվերջին աշնանը, որ մեծ հավաք էր այսպես հրավիրելու Էջմիածնի կենտրոնական հրապարակում, ինքն էր այդ սանդղակը սահմանել, որ պետք է պահք պահած լինեն, հա, ես այդ սանդղակի մեջ չեմ մտնում։ Պետք է Աստվածաշունչը կարդացած լինեն դրա համար։ Ես Աստվածաշնչի վստահ չեմ, որ հաստատ սկզբից մինչև վերջ ամբողջությամբ կարդացել եմ, բայց բնականաբար կարդացել եմ առանձին հատվածներ կամ դրվագներ, որոնք որ առանձին մեկնաբանություն են, պահք չեմ պահել, այսինքն ես չեմ համարում, ես չեմ համարում, որ այդ սանդղակի մեջ մտնում եմ, ուղիղ ասեմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանը կիրակի մասնակցել էր պատարագի Սևանում եւ կանոնական պատարագ է եղել, չէր զեղչվել վեհափառի անունը, հարցեր առաջացան։ Նիկոլ Փաշինյանը այսինքն արդեն փոխել է իր Ես տեղեկացված չեմ ինչ բան, ես տեղեկացված չեմ, թե բանա զեղչվել է թե չի զեղչվել, դե լավ չի որ չի զեղչվել։ Բայց Նիկոլ Փաշինյանը մասնակցում է արդեն այդպիսի պատարագ։ Դուք էլ մասնակցեք, գիտեք, եւ չզեղչվել։ Երևի չէ։ Ես կմասնակցեմ այն պատարագներին, որտեղ որ զեղչվում են։ Որովհետև ես համարում եմ, որ մարդը, ով իրավունք չունի ի սկզբանե դառնալ ամենայն հայոց կաթողիկոս, տեսեք, օրինակ, նայեք, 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 տեսեք, տեսեք, անկեղծ ասենք, էլի, օրինակ, ես, ասենք, չենք, կարող ես դու մարդկանց չընդունել, կարող ես չընդունել առաջին նախագահին, երկրորդ նախագահին, երրորդ նախագահին, վարչապետին, բայց օրինակ ակնհայտ է, որ չէ, քաղաքացի, մարդը, տեսեք, չէ, որպես քաղաքացի, չէ, ինքը կարա ասի, ես օրինակ սիրում եմ այս մարդուն, չեմ սիրում, բայց օրինակ ես այդ մեր երկրի 4 ղեկավարներից մեկն է, որ չէր կարող լինել մեր երկրի ղեկավար։ Անկախ նրանից դու ընդունում ես թե չէ։ Ակնհայտ է, չէ, որ Ռոբերտ Քոչարյանը չէր կարող լինել երկրի նախագահ, որովհետև ինքը սահմանադրության այդ ցենզերին չէր համապատասխանում։ Հիմա նույն կերպ Կտրիչ Ներսիսյանը չի համապատասխանել այդ չափանիշներին, որպեսզի ինքը դառնա կաթողիկոս։ Սրա մասին է խոսակցությունը։ Ձեզ բավականին քիչ մարդիկ են միացել եւ նաեւ կհիշեք Հովհաննավանքում ձեր աջակիցներից նշեցին, որ 70%-ից ավելին հավաքվելու է Մայրաթոռում, եթե գնան վեհարանը վեհափառից ազատելու, բայց հիշում ենք ընդամենը երևի 500-600 հոգի է միացել եւ նաեւ բարենորոգում կայքը, որ ստեղծել եք, ընդամենը 685 քաղաքացի է ձեզ միացել։ Ամբողջությունը 685-ն է։ Ես ասում եմ, դուք միայն մի բանի մասին եք ասում, օրինակ ես այդ կայքում չկամ։ Հիմա այսինքն եկել եք ինձ ասում եք, բայց ես եղավ չեմ միացել, կամ այդ օրը իսկ այդպիսի օր չի եղել, որ պետքա գնալ եւ ազատել վեհարանը։ Այդպիսի օր եթե լիներ, ես վստահեցնում եմ ձեզ, որ ես կլինեմ այնտեղ։ Երբ եք պլանավորում, հայտնի չէ՞ ձեզ։ Կասենք էլ կիմանաք։ Մինչև ընտրությունները հնարավոր է այդ շարժումը ձևավորել եւ այսինքն հավաքը եւ գնալ, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, վեհարանը ազատել։ Չեմ կարող ասել։ Կան քննարկումներ։ Չեմ կարող ասել։ Տեղյակ չեք, դուք չգիտեք, ձեզ չեն ասել։